սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, խոսում է ազգային ժողովի ելք խմբակցության ղեկավար, նախկին քաղբանտարկյալ Հայաստանի քաղաքացի Նիկոլ Փաշինյանը։ Ես ձեզ դիմում եմ Հայաստանի հանրային ռադիոյի եթերային ստուդիայից, որտեղ իմ քայլը եւ Մերժիր Սերժին նախաձեռնության ներկայացուցիչները մուտք են գործել ողոքելով այն բանի դեմ, որ Հայաստանի հանրային հեռուստաընկերության հեռուստարադիոընկերության խորհրդի ղեկավարման ներքո գտնվող հանրային հեռուստատեսությունը եւ ընդհանրապես հեռուստատեսությունները Հայաստանի քաղաքացիներին պահում են ինֆորմացիոն բլոկադայի ներքո, ինչպես հարիրե տոտալիտար երկրների հեռուստաընկերություններին։ Հանրային հեռուստաընկերությունը, մյուս հեռուստա եւ ռադիոընկերությունները դարձել են Սերժ Սարգսյանի ստեղծած ստահոտ պետության բաղադրիչ, ապահովելով Սերժ Սարգսյանի եւ նրա ընտանիքի իշխանության հավերժացումը եւ Հայաստանի ժողովրդի ինֆորմացիոն գերեվարումը։ Ստահոտ քարոշցության ֆոնին Սերժ Սարգսյանը ի հեճուկս Հայաստանի ժողովրդի առաջ ստանձնած պարտավորության պատրաստվում է վերստին զավթել Հայաստանի ժողովրդին պատկանող իշխանությունը, եւ մենք, իմ քայլը եւ Մերժիր Սերժին նախաձեռնությունը, ձեզ կոչ ենք անում այսօր ժամը 18:30-ին հավաքվել Երևանի Ֆրանսիայի հրապարակում տեր կանգնելու ձեզ պատկանող իշխանությանը, ձեզ պատկանող իրավունքին, ձեզ պատկանող հաղթանակին։ Սիրելի քաղաքացի, արա քո քայլը եւ Սերժ Սարգսյանը կանի իր ետ քայլը, արա քո քայլը եւ ՀՀԿ-ն կանի իր ետ քայլը, արա քո քայլը եւ հուսահատությունը կանի իր ետ քայլը, եւ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Այսօր ժամը 18:30-ին Երևանի Ֆրանսիայի հրապարակում։ Շնորհակալություն։ Ես հիմա հարցեր ինչ է, չեմ ավելի ուշ կպատասխանեմ։ Պարոն Փաշինյան, հանրային ռադիոն երթուղը եղել է, որ ձեզ եթե չտրամադրի, ձեր ասուլիսները չեն լուսաբանել։ Հանրային ռադիոն երբեք չի համաձայնվել մեր հանրահավաքների երթերի ցույցերի մասին հայտարարությունները եթեր հեռարձակվել, եթեր հեռարձակել, եւ սա փաստ է, որևէ ուրիշ ռադիո չի համաձայնվել մեր հանրահավաքների օրենքով սահմանված կարգով իրազեկումը ի գիտություն ընդունած, ոչ մի հայտարարություն չի լուսաբանել, եւ հանրային ռադիոն նույնպեսի ստահոտ լրատվամիջոց է, ինչպես հանրային հեռուստատեսությունը եւ մնացած բոլոր հեռուստաընկերությունները։